Լինելու են ընկերություններ, որոնք կգան, ով որ ուզում է կաթիլայինը քաշի։ Ձեր դաշտը նայում են, գնահատում են, ասում են այսքան կարժենա, ու ճիշտ ձևս սա է կաթիլային դնելու։ Դուք նայում եք, հասկանում եք, պետքա թե պետք չի դնել, բայց դա պետք է լինի մասնագիտացված ընկերություն։ Չեմ ասում գնա։ Դրա գումարը ես 2%-անոց վարկը տալիս եմ 3 տարով։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Իգնատի Առաքելյանն աշխատանքային այցով Արմավերի մարզում էր։ Նախարարին ուղեկցում էին Արմավերի մարզպետ Աշոտ Ահրամանյանը, գյուղատնտեսության նախարարության սննդի անվտանգության պետական ծառայության պետ Իշխան Կարապետյանը, ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահ Արսեն Հարությունյանը եւ այլ պաշտոնատար անձինք։ Նախարարը մասնավորապես այցելեց Ապագա, Երասխահուն, Արևիկ, Մրգաշատ համայնքներ, հանդիպեց ֆերմերների հետ, լսեց նրանց հուզող խնդիրները։ Ապագա համայնքում գյուղացիները նախարարին պոմպի տեղադրման, վերամշակողների հետ խաղողի մթերման պայմանագրերի կնքման հետ կապված հարցեր ներկայացրեցին։ Նախարարը տեղեկացրեց, որ արդեն կառավարության քննարկմանն է ներկայացվել վերամշակող ընկերություններին մատչելի պայմաններով վարկերի տրամադրման ծրագիրը, որից օգտվելու համար վերամշակողներին պայման է առաջադրվել գյուղացիական տնտեսությունների հետ աշխատել բացառապես պայմանագրերի միջոցով։ Ծրագրի հաստատումից հետո ֆերմերների հետ կկնքվի եռակողմ պայմանագիր, որը հնարավորություն կտա կարգավորել մթերումների գործընթացը։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահ Արսեն Հարությունյանն էլ խոստացավ, ապագա համայնքում նոր պոմպ կտեղադրեն, եթե գյուղապետը երաշխավորի, որ ոռոգման պատճառով անմշակ մնացած հողերը կմշակվեն։ Ախուրյանի ջրամբարի ջրի քանակը այսօր քիչ է եւ մենք ստիպված անցել ենք էկոնոմ ռեժիմի։ Մենք այսօր կարող ենք բոլորին էլ ապահովենք ցանկացած ջրի քանակ, սակայն կգա ընդամենը 10-15 օր հետո մենք ունենանք ջրի խնդիր։ Իսկ քանի որ ոռոգման սեզոնը նախատեսվում է մինչև սեպտեմբերի 20-ը, մենք դրա համար էկոնոմ ռեժիմ ենք հայտարարել եւ ըստ համայնքների գյուղվարչությանների հետ, յուրաքանչյուր մարզի գյուղվարչության հետ մենք համաձայնացել ենք պլան ժամանակացույց, որով համայնքները ստանալու են ջուր։ Երասխահուն, Արևիկ, Մրգաշատ համայնքներում գյուղացիներին հուզող գլխավոր հարցը դարձյալ ոռոգումներ։ Երասխահունի գյուղապետ Արմեն Ավետիսյանի խոսքով համայնքում գյուղատնտեսական նշանակության հողերի ընդհանուր տարածքը 755 հեկտար է, որից 250 հեկտարը չի ոռոգվում։ Արևիկում գյուղատնտեսական նշանակության հողերից մոտ 150-ից 170 հեկտարն էլ անմշակ է մնում, իսկ 300-ից 320 հեկտարի ոռոգումն իրականացվում է թերի։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահ Արսեն Հարությունյանը խոստացավ հնարավորինս կարճ ժամկետում լուծել նաև Մրգաշատում պոմպի տեղադրման հարցը, ինչը ոռոգելի կդարձնի շուրջ 120 հեկտար տարածք։ Այսօր հիմնական խնդիր իհարկե ոռոգումն է։ Այդ բոլորի հետ մեկտեղ մենք նայում ենք դեպի առաջ, որովհետև այդ հարցերը իրենք կարող են այս պահին ինչ-որ ձևով լուծում ստանալ, բայց երկարաժամկետ առումով պետք է համակարգված ծրագրեր ներկայացնել։ Հիմա ջրպետ կոմիտեն ունի ծրագրեր, որպեսզի բարելավի ոռոգման խնդիրը, բայց ջուրը տարես տարի քչանում է ծավալը։ Այդտեղ կաթիլային համակարգ չդնելը միշտ խնդիր է բերելու։ Եվ կան շատ նոր տեխնոլոգիաներ կան, որոնք թույլ են տալիս թե աղակալված ջուրը ֆիլտրել եւ տալ դաշտին։ Գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի խորհրդատունները նույնպես կայցելեն տարբեր համայնքներ եւ առավել մանրամասն կներկայացնեն կաթիլային համակարգի առավելությունները։ Հնարավոր է, որ առանձին համայնքներում ցուցադրական համակարգեր տեղադրվեն, որպեսզի գյուղացին անձամբ տեսնի դրանց արդյունավետությունը։ Անդրադառնալով այս տարվա կարկտահարության դեպքերին, նախարարը շեշտեց, որ աջակցություն կտրամադրվի 80% եւ ավել վնաս կրած գյուղացիական տնտեսություններին։ Բոլորի համար նույն մոտեցումը լինելու։ Անձնաժողովները կա, աշխատում են գյուղարշան պետերի հետ, համայնքապետերի հետ, ցուցակները կազմվում է, որտեղ ամեն ինչը պետք է լինի ցուցակագրված, որ հասցեական մենք իմանանք ու մենք ինչ զիջում։ Այնուհետև գյուղատնտեսության նախարարն ուղևորվեց Արմավերի մարզպետարան, որտեղ աշխատանքային խորհրդակցություն անցկացրեց եւ ներկայացրեց պետական աջակցության նոր ծրագրերը։ Նախարարը մասնավորապես խոսեց վերամշակող ընկերություններին մթերումների դիմաց մատչելի վարկերի տրամադրման, կաթիլային ոռոգման համակարգի, հակակարկտային ցանցերի, հրթիռային համակարգի, ինտենսիվ այգիների ներդրման նախաձեռնությունների մասին։ Նախարարը նաև կարևորեց այս տարի մեկնարկած գյուղտեխնիկայի ձեռքբերման լիզինգի ծրագիրը, որի շրջանակում Արմավերի մարզից արդեն 6 շահառուի տրամադրվել է նոր գյուղտեխնիկա։ Այս ավարտին գյուղատնտեսության նախարարը այցելեց նաև գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայության Արմավերի մարզային կենտրոն, ծանոթացավ աշխատանքային պայմաններին, կատարվող աշխատանքների վերաբերյալ զրուցեց աշխատակիցների հետ։